Հինգերորդ հատվածին այս երկու ուրեմն մեղքերը պամպասանք և հայհոյություն, խորքի մեջը լեզվական մեղքեր են և լեզվական մեղքերուն մասին դարբեր դեղ պետք է խոսվի այս նյութերուն մասին, բայց ընդհանուր գերբով ահավոր վիճակը կստեղծվի և մարդկային կյանքի մեջ տարածված է և ամենեն շատ մեր լեզվին վրա պամպասանքն է, որ այսօր ներկա է, և մենք կգարձենք, որ պամպասողը միայն մեղավոր է, այսինքն խոսքը, երբ որ մեկը գսե դեղին կամ անդեղի և սողին գերտ այդ մեղքը, բայց մենք կմոռնանք, որ լսողը նաև նույնքան մեղքի մեջ կլա, որքան պամպասողը նույնքան նաև պամպասող լսողը։ Հատորամար հեվդացված կիրքի մեջ 19-րդ գլուխ, 14-րդ համարը նայեցեք ինչ կսե, խուլին մի հայհոյեք ու գույրին առջև խոչընդոտ մի տնեք, հավատցեր աստուծմեն վաղցեք, որովհետև պամպասանք այս երկու օրենքները ցեղով մը գխախտե, և ինչպես գխախտե։ Նայեցեք, մեկում հասցեն, երբ որ չարախոսություն գնեք կամ պամպասակ գնեք, որ ներկա չէ, երբ որ ներկա չէ, կնշանակի, որ խուլ է, չի լսել, և մյուս կողմեն նաև գույր է, այսինքն, երբ որ լսողը չի տեսներ, որու մասին կխոսվի, ուրեմն մեկ կոմեն խուլ է և մեկ կոմենալ գույր է։ Հատորամար գսե, խուլին մի հայհոյեք ու գույրին առջև խոչընդոտ մի տնեք, հավատցեր աստուծմեն վաղցեք։ Ուրեմն 5-րդ այս հատվածը այսքանով ես կփավարարվեմ և 6-րդ հատվածին անցնեմ։